Տեղ մնացեք։ Բարձրացեք վերև, էլի։ Ցուցակում ես չկամ եւ համագումարով հաստատված է։ Ես այս ընտրություններին Լուսավոր Հայաստան կուսակցության լիազոր ներկայացուցիչն եմ։ Ինչու չկաք։ Դա եղել է թիմի հետ քննարկված իմ անձնական որոշումը եւ այս փուլում կարծում եմ իմ մասնակցությունը եւ ներկայացվածությունը այս մարմնում ավելի նպատակահարմար է։ Ես ենթադրել ինչու չկաք։ IT ոլորտում լավ աշխատանք ունեք, բարձր վարձատրվում եք, անշառ ապրում եք, չեք ուզում ձեր անցավ գլուխը դնել ցավի տակ ու մեկ Որքան դուք ինձ քաղաքականության մեջ տեսել եք եւ որպես ավագանու թեկնածու եւ պատգամավորի, ես աշխատել եմ IT ոլորտում, լավ աշխատավարձով, ուստի իմ կյանքում այդ առումով բան չի փոխվել։ Այդպես էլ շարունակելու եմ։ Բայց ինչ եք կարծում, ինչ շանսեր ունի Լուսավոր Հայաստանը ընտրություններին։ Ես կարծում եմ, որ շանսեր գնահատողը լինելու է մեր քաղաքացին, ելնելով այն աշխատանքից, որ տարվել է մինչ այսօրը, իսկ մինչ այսօրը, ի տարբերություն մասնակից շատ ուժերի, Լուսավոր Հայաստան կուսակցությունը շատ ակտիվ ներգրավվածություն է ունեցել հանրային քաղաքական կյանքում եւ ամենակարևորը մեզ մոտ հովհարային անջատումներ 5 տարվա ընթացքում չեն գրանցվել։ Ուստի այս իմաստով ես կարծում եմ, որ դա գնահատանքի արժանի է լինելու։ Նաև Էդմոն Մարուքյանի Փաշինյանի թիմում աշխատելու ժամանակահատվածը նկատի ունեք։ 5 տարվա ընթացքում որևէ օր Լուսավոր Հայաստան կուսակցությունը որևէ մակարդակում հովհարային անջատման չի ենթարկվել։ Ո՞վ է ենթարկվել։ Այն ուժերը, որոնք ամիսներ շարունակ հանրային քաղաքական նշանակություն ունեցող կարևորագույն հարցերի չեն պատասխանել, մարդիկ մոռացել են իրենց ինչ-որ մի ընթացք, մեկ էլ ինչ-որ պահի հայտնվել են, կամ առհասարակ 5 տարվա ընթացքում գործունեություն չեն ծավալել եւ հիշել են, որ հիմա ընտրություններ են։ Բայց պարոն Խաժակյան, երբ որ Էդմոն Մարուքյանը դարձավ հատուկ հանձնարարություններով դեսպան, Լուսավոր Հայաստանի ոչ թե հովհարային անջատում, այլ Ռուբիլնիկը չէիք անջատել, գնացել տուն։ Ինչու եղավ հովհարային։ Տեսեք, ձեր լրատվամիջոցը ինձ այսքան ժամանակ հարցազրույցի չի հրավիրել։ Բազմաթիվ այլ լրատվամիջոցներ հրավիրել են եւ գիտեմ, որ ես միշտ եղել եմ հանրային քաղաքական նշանակություն ունեցող հարցերի պատասխան տվողներից մեկը մեր ուժից։ Հետևաբար թե դուք հետևաբար որ դուք չեք հրավիրել եւ դա չեք նկատել, նորմալ է, ես այդտեղ խնդիր չեմ։ Ես ձեր ուժի ղեկավարին եմ հրավիրել եւ համառորեն հրաժարվել է գալ, պնդելով որ չի ուզում իմ հարցերին պատասխանել, այնպես որ եթե ձեզ չեն հրավիրել, ඒක չի նշանակում, որ ձեր ուժին չեն հրավիրել։ Դե հիմա ինձ եք հարցնում։ Թարմացնում եմ ի դեպ, պարոն Մարուքյան։ Չառաջադրվելուն, հա, Լուսավոր Հայաստանի, կարելի ասել են լուսավոր անդամներից մեկը դուք եք, աչքի ընկնող, հայտնի, սա ուղղակի գնահատական չէ, ուղղակի այդպես նաև կարծիք կա, դուք տեն շատ ակտիվ եք որպես Լուսավոր Հայաստան, դեմքն եք նաև բացի Էդմոն Մարուքյանից։ Հիմա ձեզ այնտեղ խորհրդարանում չտեսնել, եթե անցնի ձեր ուժը կամ ցուցակում չլինելը մի տեսակ տարօրինակ է, գաղափարական հակասություն կա, թե իսկապես դուք Դուք գիտեք, որ ինձ համար մշտապես հոգեհարազատ դուք չլինեք, բայ ով լինի։ Դուք գիտեք, որ ինձ համար մշտապես հոգեհարազատ ոլորտը եղել է քաղաքային տնտեսությունը եւ 21 թվականին, եթե քաղաքական կարևոր նպատակահարմարություն չլիներ, ես շարունակելու էի իմ աշխատանքը ավագանու կազմում, ինչպես շարունակեցի մինչև 23 թվականը։ Եվ հիմա էլ պարտադիր չի, որ կուսակցությունում բոլորը հավակնեն նույն կարգավիճակին։ Գիտեք, էլի տարբեր ուժեր կան, որոնց առաջատարները եւ պատգամավորի թեկնածու են, եւ նախագահի, եւ ավագանու, կա դերաբաշխում, ես ունեմ ինձ կարևոր եւ հոգեհարազատ ոլորտը, ուստի այս առումով բոլոր այն թեկնածուները, ինչպիսին է նաև մեր Շուշան Ավագյանը, կներկայացվեն խորհրդարանում եւ կլինեն Լուսավոր Հայաստանի գաղափարական ձայնը։ Իհարկե հարց կտանք, բայց հետաքրքիր կարող է ձեր ուժերը պահում եք օրինակ քաղաքի ընտրություններին նորից մասնակցելու համար։ Ես, ինչպես ասացի, 5 տարի հովհարային անջատումներով չենք եղել, այդպես էլ չենք լինի հաջորդ 5 տարում։ Պարոն Խաժակյան, իսկ ձեր ուժը ակտիվ համագործակցության մեջ էր Մասկի, ավելի ճիշտ Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի հետ։ Հետո Հովիկ Աղազարյանը հայտարարեց, որ իրենք ինչքան էլ սենց փորձում էին Էդմոն Մարուքյանին դարձնել վարչապետ, առաջին տեղը իրեն էին տալիս, բայց տեղերի հետ կապված այլ ամբիցիաներ ուներ Էդմոն Մարուքյանը եւ չստացվեց համագործակցությունը։ կուսակցությունը, այդ ինչ ամբիցիաներ եք ունեցել, որ ոչ մի ձև հնարավոր չի եղել միասնական ցուցակով գնալ։ Դուք ամբողջ հարցադրման մեջ ձեր բոլոր պատասխանները տվեցիք։ Այնպես որ ես չգիտեմ ինչ կարող եմ ավելացնել։ Ընդունում եք, որ ամբիցիաներ ունեք, բայց բոլորս էլ ամբիցիաներ ունենք, եւ որտեղի հետ էր կապված, եթե վարչապետի թեկնածուն Մարուքյանն էր լինելու։ Եվ այո, ես կարծում եմ, որ պոտենցիալ ունեցող մարդկանց, գործիչների ամբիցիաները պետք է մեծ լինեն։ Պարոն Խաժակյան, ինչու պայմանավորված վարչապետի թեկնածու չունեք։ Գիտեք, այս առկա իրավիճակը ցույց է տալիս, որ մեծամասնություն չձևավորվելու հավանականությունը շատ մեծ է։ Հետևաբար մարդկանց մոտ այսպիսի հարց է առաջանում, եթե խորհրդարան պետք է անցնի 4-5 ուժ, այն մնացած չանցած 10-20 վարչապետի թեկնածուները բա ինչով են զբաղվելու, եթե չդառնան վարչապետ։ Հետևաբար մենք մեր առաջ նման խնդիր չէ, որ դնում ենք։ Մենք ասում ենք, որ առանցքային է մեր ազգային պետական խնդիրները լուծելու համար քաղաքացիական պայմանագրին իշխանությունից հեռացնելը, սա մեր առաջնային խնդիրն է, եւ թե այդ գործում մենք ինչ ձևի դերակատարում կունենանք, դա ցույց կտան մեզ տրված քվեները, դա ցույց կտա պարլամենտում մեր գործունեությունը, բայց այս առաջնային խնդիրն է, որ պետք է լուծվի։ Հետևաբար վարչապետի թեկնածու, թե մյուսն էլ պատգամավորի թեկնածու կամ չպատգամավորի թեկնածու ոչինչ չի փոխում։ Դուք վստահ եք, որ հեռացնելու եք գործող իշխանություններին ձեր մասնակցությամբ նաև։ Ես վստահ եմ, որ մենք կանենք առավելագույնը, որ դա տեղի ունենա։ Պարոն Խաժակյան, տեսեք, 18 թվականին դուք ֆուրոր արեցիք, հա, որպես ընդդիմադիր ուժ միայնակ մասնակցելով եւ 18 մանդատ ունեք խորհրդարանում, բավականին մեծ ձայներ հավաքեցիք, 21 թվականին դա ձեզ չհաջողվեց անցողի շեմը հաղթահարել։ Հիմա դուք ձեր շանսերը ոնց եք գնահատում։ Կարողանաք այդ երկուսի արանքում գոնե։ Ես նորից եմ ասում, մեր շանսերը գնահատողը մեզ ընտրողն է, ով մեզ տեսել է 5 տարի շարունակ ակտիվ գործունեություն ծավալելիս, դիրքորոշումներ արտահայտելիս եւ քաղաքական օրակարգի իր մասը թելադրելիս, եւ մենք կրկին 5 տարի անց մարդկանց առաջ պարզ կանգնած ներկայանում ենք եւ հայցում իրենց քվեն։ Պարոն Խաժակյան, դուք հիմա պնդում եք, որ ձայները չեք մտել դաշտ ձայները փոշիացնելու համար, որովհետև ձեր կուսակցության անդամներն էլ այսպես մասնատվեցին, գնացին ամեն մեկը տարբեր ուղղություններով։ Հիմա դուք ուզում եք ասել, որ անցողիկ շեմը հաղթահարելու եք։ Դա դուք եք ուզում ասել, եւ ես համոզված եմ, որ ձեր քաղաքական նախասիրությունների մեջ մեր քարոզարշավը տեսնելով, որպես քաղաքացի եմ ասում, ոչ որպես լրագրող, վստահ եմ, որ քարոզարշավի ժամանակ դուք այնքան արժանվույնս կգնահատեք Լուսավոր Հայաստանի քարոզարշավը, եւ դուք եւ ձեր նման տասնյակ հազարավոր քաղաքացիներ կընտրեն Լուսավոր Հայաստանին։ Իհարկե։ Այդ ինչ կրեատիվ լուծումներ եք անել։ Այ դա արդեն կտեսնեք քարոզարշավի ժամանակ։ Բայց մյուս շրջանում ինչ համագործակցություններ եք հնարավոր համարում։ Գիտեք, մենք ասել ենք, որ իշխող ուժի հետ այլևս մատաղ ուտելու անգամ չենք գնալու, եւ սա ոչ միայն ուժի մեջ է, այլև այս ընթացքում մենք միայն համոզվել ենք, որ մեր եզրահանգումները բացարձակապես ճիշտ էին, իսկ մնացյալը ցույց կտա խորհրդարանում արդեն ընդհանուր պատկերը։ Պարոն Խաժակյան, բայց մյուս քաղաքական ուժերը, օրինակ, այն ուժերը, որոնք այս պահին ընդդիմադիր դաշտում ֆավորիտներ են համարվում, ասում են, որ հաղթահարելու ենք, ավելին անցնելու ենք խորհրդարան, նույնիսկ ոմանք ասում են վարչապետ ենք դառնալու։ Այս դեպքում գոնե այդ պատկերացումների մոտավոր չունեք այդ շղարշը։ Ուրախ կլինեմ յուրաքանչյուր ընդդիմադիր ուժի մեծ հաջողության համար եւ հույս ունեմ մյուս ընդդիմադիր ուժերը եւս ուրախ կլինեն մեր հաջողության համար։ Շնորհակալություն։ Ձեզ եւս։ Տեսություն։